Երևանի խցանումները պարզապես տրանսպորտի խնդիր չեն, դա ժամանակի, առողջության եւ տնտեսության կորուստ է։ Երբ մարդն ամեն օր 1, երբեմն 2 ժամ անցկացնում է խցանման մեջ, նա կորցնում է ընտանիքի հետ անցկացվող ժամանակը, աշխատանքի արդյունավետությունը, նույնիսկ առողջությունը։ Համաշխարհային բանկի հաշվարկներով մեծ քաղաքներում խցանումները տնտեսությանը կարող են արժենալ մինչև հնայի 2-ից 3%-ը։ Պետք է կիրառել փուլային ժամանակացույցի սկզբունքը։ Դպրոցները պետք է սկսեն ավելի վաղ, նրանց պետք է հաջորդեն համալսարանները, ապա պետական հիմնարկներն ու խոշոր կազմակերպությունները։ Նույն կերպ պետք է կարգավորվի նաև աշխատանքային օրվա ավարտը, որպեսզի մարդիկ, մեքենաները միաժամանակ չլցվեն փողոցները ոչ առավոտյան, ոչ երեկոյան։ Սա պարզ, բայց շատ արդյունավետ միջոց է։ Այն չի պահանջում հսկայական ծախսեր, բայց թույլ է տալիս բաշխել երթևեկությունը, թեթևացնել քաղաքի ծանրաբեռնվածությունը և մարդկանց վերադարձնել իրենց ժամանակը։ Երևանին պետք է ոչ թե հերթական արդարացում, այլ համարձակ որոշումներ, մետրոյի նոր կայարաններ, խելացի լուսացույցներ, կայանման խիստ կանոններ, կենտրոնի բեռնաթափում և փուլային աշխատանքային գրաֆիկ։ Քաղաքը չի կարող զարգանալ, եթե ամեն օր կանգնած է խցանման մեջ։ Երևանը պետք է շարժվի արագ, կազմակերպված, բոլորի համար։ Եթե համաձայն ես, միացիր։